There is a lot that we can do about the EU-Armenian relationship and we Շատ բան կար կարող ենք անել Հայաստան հանրապետությունների ուղղությամբ եւ մենք պատասխանատու կլինենք սատարելու ՀՀ կառավարությանը եւ ՀՀ ժողովրդին։ Ինչպես արդեն իսկ նշեցի, մենք արդեն իսկ ընտրել ենք, որ Հայաստանի արտաքին գործերի նախարարը մասնակցի մեր արտաքին հանրապետությունների խորհրդին անցյալ սեպտեմբերին եւ մենք շարունակաբար կկատարենք նման հանդիպումներ մեր արժեքների կիսող անդամպետությունների հետ։ Ինչպես են Ֆրանսիան եւ Կիպրոսը, կարծում եմ, ոչ կարևոր է, որ շարունակաբար շեշտադրենք Հայաստանի մասին եվրոպական տեսակետը։ Ինչու՞։ Սա ունում ենք ոչ միայն Հայաստանի ապագա, հանուն Հայաստանի ապագայի նպաստելու ժողովրդի բարեկեցության աճին եւ կայունությանը, բայց նաեւ քանի որ սա կարեւոր է Եվրոպայի համար։ Մենք կարծում ենք, որ Հայաստանը Եվրոպայի կարեւոր մի մասն է, պատմական կապեր կան ստելու այն գաղափարը, որ Հայաստանը իսկապես հիշ կարեւոր մի մաս է Եվրոպայի եւ մենք շարունակաբար այս քայլերը առաջ կտանենք։ Ես առաջարկում եմ այս պահը բաց չթողել ոչ միայն Հայաստանում ԵՄ-ի առաքելության ՅՈՒՄԱ-ի հետ կապված, սակայն այլև այլ գործիքների կիրառմամբ, որոնք պետք է Հայաստանի համար գործարկվեն։ Օրինակ, ինչպես ես նշեցի, գործընկերոջ եւ ընկերոջը Հունաստանը շուտով սատարելու է մի ծրագիր, որը ֆինանսավորելու է բռնի տեղը համված անձանց Լեռնային Ղարաբաղից եւ նրանց կարիքները, գիտենք, որ ել ավելի են ծավալելու մասնավորապես ինչ վերաբերում է գեցությանը։ Բնակարաններին, ուստի երբ հարցրինի ֆոնդեր հատկացնելու այս ծրագրին, այս հումանիտար նախագծի իրականացմանը, ուզում եմ այս հնարավորությունն օգտագործել շեշտադրելու, որ հույժ կարևոր է մեզ համար, որ մենք մշակութային վայրերը պահպանենք, մենք արշավենք կազմակերպելու ոչ միայն ԵՄ-ի ինստիտուտների հետ, համատեղ, այլ նաև ՅՈՒՆԵՍԿՕ-ի հետ մեկտեղ, որտեղ Հունաստանը երկարաժամկետ ավանդույթ ունի եւ ես մեր հետաքրքրությունն եմ ներկայացրել այստեղ բնականաբար եւ նաեւ մեր հմտություններն ենք պատրաստ դրամադրելու։ Մենք միանշանակ ուղում ենք, որ պետք է էմբլեմատիկ քրիստոնեական վայրերը պահպանվեն Լեռնային Ղարաբաղում եւ ուզում ենք փաստահավաք առաքելություն ՅՈՒՆԵՍԿՕ-ի փաստահավաք առաքելությունը իրենց տեղում լինեն, բացահայտելու այն վնասները, որ այս վայրերը կրում են եւ կարող են գրել, ինչպես արդենս նշեցի, գործակերպիչ եմ եկել։ Հունաստանը միշտ պատրաստական կլինի հուսալի դաշնակից է լինելու ԵՄ-ի արջև, քանի որ մենք իսկապես հավատում ենք, որ հայ ժողովրդի բարեկեցությունը բարգավաճումը Եվրոպայի հետ կարող է լինել միայն։